Բարի լույս։ Մենք արթնացել ենք, շատ լավ քնել ենք, հանգիստ, առանց տրևոգի ձայների, առանց գմգմփոցների։ Գնացել եմ լվացվել եմ, եկել եմ, հիմա այս խուճուճիկիս է կտանեմ, բոլորը գնացել են լվացվելու։ Հեսա գնալու ենք զավտրակ անենք, հիմա 6:30 է, ժամը 7-ից 8-ը զավտրակ է, նախաճաշ։ Օխ, մամայի կյանք։ Քանիսն է ժամը։ 7-ն է։ Գնում ենք ճաշարան։ Եկեղեցու գագաթը։ Да даже если я проснусь всем по-нашему. 7:02 է, 3 է, в общем, գնում ենք ճաշարան։ 7-ից 8-ը հաց ուտելու ժամն է։ Մութ է դրսում։ Տեսնես քանիսին է լույսը բացում։ Вообще, что мы завтра уже уедем отсюда. Չգիտեմ։ Не знаю. Что ли, потому что отели նման է, поэтому. Հələ կծիմայ։ Ինչ եք ուտում։ Բարեխուժը։ Քեզ ցույց տամ։ Գցի։ Ամ։ Չեմ կարող։ 10-ն է ժամը։ Լույսը բացվեց, լեզուդ։ Լույսը բացվեց, մինչև մեր թղթաբանական գործերը վերջացրեցինք։ Թոքերի ռենտգենն է։ Главное, тебе не будут. Ой, Տաք եղանակ է, ես չգիտեմ, հենա առանց գլխարկի շատ։ Ասում եմ, տաք ասում խոզելն է, շատ լավ եղանակ է։ Տեսնենք մե էնա, ճամփեն, հեսա, եկեղեցի մեր արինտիրն է։ Գնում ենք։ Да, это եկեղեցի։ Տոմիկը մեր։ Ուրեմն նախաճաշից հետո եկանք այս թղթերի հարցերով, մեզ հերթականությամբ, ազգանուններով կանչում էին։ Մտանք, նորից մատնահետ տվեցինք, ֆոտո արեցին, բոլորիս առանձին, մի խոսքով հիմա տվեցին նորից թուղթ, ըստ որի մենք վաղ առավոտը 6:15 պետք է նորից գանք այստեղ, գնանք ֆլյուորոգրաֆիայի, ստուգեն մեզ, երեխեքին չեն անելու ֆլյուորոգրաֆիա, ուղղակի ստուգելու են, և կլսեն թոքերը ուղղակի։ И увидим их. Սամոլյոտները։ Երեխեքս չտեսի պես նայում են սամոլյոտներին։ Մայան Կյանքում չեն տեսել սամոլյոտ։ Մայան չտեսել։ Դուք փոքր ժամանակ տեսել եք։ Բալես ամեն տեղ էլ մնոգը հեն անդեղից էլ հետքը կա թռ։ Հենա նայ մոտենում է, էս մի հետքը մյուսին։ Я впереди Այն էլ այն կողմ է постоянно. թռնում։ Ուկրաինայում ինքնաթիռներ չեն թռնում, մենակ ռակետներ են թռնում։ Ай, мне еще не кажется, что мы в Германии. Դրա համար սամոլյոտների վրա ուրախանում են։ Վայ, սամոլյոտ, սամոլյոտ։ Вообще не верится, что мы в другой стране. Типа, ну, Мы Фридланде. Если бы я летела, то, может быть, но в машине как будто не ощущается. То, что- Զանգերը։ Բաբամ։ Ուրա, եկեղեցին։ Вот. Եկեղեցին։ Եկեք։ Եկեք։ Վաու։ Ինչ մեծ է։ Հետաքրքիր է, շատ մեծ եկեղեցի է։ Էլ այստեղ։ Այստեղ մոմեր կային, այստեղ է վառելու տեղն էր, մոմ վառեցինք։ Ինչ սիրուն արձան է, Տեր Աստված։ Աստված ջան, շնորհակալ ենք ամեն ինչի համար։ Շատ համով է։ Ужин ենք, ոյ, обед ենք անում։ Այս կարտոշկեք են, այս բրոկոլի, այս միս է, տուշոնքի նման, մեջը սունկ էլ կար։ Այս չգիտեմ ինչ է, երևի քաղցր է, հա։ Իմ աղջիկ, ինչ ես ուտում։ Դե Տեսնենք էստեղից ինչ կուտի, կարտոշկեկ ա ուտում։ Բարի ախորժակ ձեզ։ Ինձ էլ։ Մտել ենք սուպերմարկետ։ Ինչ-որ հետաքրքիր հատապտուղներ կան, էս չգիտեմ ինչ ա։ Էս հա պալասա, կլուբնիկա է, էդ ինչ ա, ձեռով մի արա։ Հա, լույսերի կծիկ։ В общем, նայում ենք ինչ կա, չկա։ Էդ ինչ ես գտել, բալիս։ Հա, լուրջ, ծանոթ ա էդի քեզ։ Այդքան կիսլոտնի ա։ Հեսա, նայ, էս էլ ա, ես եմ այտենց։ Երևի ժելե-մելեներ են։ Нет, это просто термос, это ничего не Там հենա մեջը բան ա։ Հա, նե, հա, կա, կա։ Այստեղ մի հատ հետաքրքիր օվոշ կար, եկ առև։ Այ էսի չգիտեմ ինչ ա։ Կաղամբների հետ ա, էլի ինչ որ խոտեղենի։ В общем, для того. Էսի մեր սիրած բաժինն ա։ Մամա, էսի որ իմ ծնունդ լինի, էս Ահա։ Էսի մեր սիրած բաժինն ա, տոնական, տոնական, արհեստական լենտեր, ծնունդի բաներ, շատ հավես ա։ Ու սաղ մի բաժնում դրել են էլի սենց տոպրակները բանը նվերի։ Այ, փուչիկի խաղալիքներ են, մեր մոտ է կա այս սրանցիկը։ Գնացինք։ Հատես հետևից տունը։ Հələ, հələ, այդ սիրունությունը։ Ուրիշի տունն ա։ Այնքան սիրուն տներ են իրար կողք կողքի։ Այս թաղամասերի, այս թաղամասի մեջ։ Այն, այն կողմը հələ։ И вообще здесь самое Այն կողմը։ Շատ սիրուն ա, շատ հավես ա։ Տարածքը, այս ամեն ինչը հենց որ ասենք ամառը լիներ։ Այս չորացած ասենք, նու, տերևիկները ավելի կանաչ, ավելի սիրուն կլիներ, բայց սենց էլ արևը տաք եղանակ ա իմիջիայլոց, չգիտեմ, հիմա 10-ից ավել երևի կլինի ջերմաստիճանը, որտեվ вообще ցուրտ չի։ Вообще ցուրտ չի։ Բայց չի մեր կուրտկա։ Շատ լավ ա։ Դե կուրտկայով ես այդքան շոգ չի։ Իմիջիայլոց ինձ մի քիչ արդեն շոգ ա, քայլում ենք։ Շատ լավ ա։ 6:30-ը, 6:15-ից եկել ենք էս ընդունող պունկտը, չէ։ Այսօր ժամը 5-ին զարթնել ենք, որ գանք այստեղ, այս պունկտը, իրանց հավաքատեղին, որ մեզ տանեն ֆլյուորոգրաֆիայի թոքերը ստուգելու։ Սպասում ենք դեռ 6:30-ը։ Ազգանունները կարդացին ու ասացին՝ սպասեք մինչև ավտոբուսը գա։ Մենք էլ սպասում ենք։ Բոլոր հավաքվածներիս ավտոբուսով տանում են դեպի հիվանդանոց, այնտեղ արվում է ֆլյուորոգրաֆիան և նույն կերպ վերադառնում ենք ետ։ Ասեմ, որ բավականին մեծ ընդարձակ ավտոբուս էր, ճանապարհը տևում է մոտ 30 րոպե։ Դե իսկ ըստ ֆլյուորոգրաֆիայի արդյունքների, բարեբախտաբար բոլորս առողջ ենք։ Այստեղ արդեն մի քանի օր անց է և սա լրիվ ուրիշ ավտոբուս է։ Մենք առավոտյան գնում ենք այն քաղաք, որտեղ նրանք մեզ ուղարկել են։ Այս պահին ուղևորվում ենք Լյունեբուրգ, որտեղից էլ էլի պետք է ավտոբուս փոխենք և հասնենք մեր վերջնակետին, որը և Շառնեբեկ քաղաքն է։ Ասեմ, որ արթնացել ենք առավոտյան ժամը 5-ից, պատրաստվել ենք, հասցրել ենք նախաճաշ անել ու ճանապարհ ենք ընկել։ Ասեմ, որ վերջնակետին հասնելու համար փոխել ենք երկու գնացք, մեկ ավտոբուս։ Դե իսկ այստեղ երեխաներին եմ զբաղացնում, որպեսզի չհոգնեն, ճանապարհից վատ չզգան, մինչև հասնենք տեղ։ Գնաց։ Քանի ավտոբուսին ենք սպասում, այստեղ կերակրում ենք աղունիկներին։ Ասա՝ Բոբիկ։ Բոբիկ, արի ստեղ։ Это десерт. Հա, հիմա էլ բանը, հացով, պանիրով, երշիկով կերակրեցինք ծիտիկներին, հիմա էլ կոնֆետ են տալիս, դեսերտն են տալիս։ Էլսա, մարդ էր անցնում։ Մայա ջան, հետ արի մի հատ։ Հետ, բարևս։ Աղջի, դե դու էլ քո սունկետ վերցրու հետ։ Օպպա, ինչ սիրուն թռան։ Քցի կգան, կամ էլ սպասի, հեսա մեկը կգա կտաս։ Ձենից փախան։ Իրանք սենց պտույտներ են անում։ Ծիճկա, դու ես իմ ծիճկան, կյանքս։ Ահա, հիմա մի հատ որ գցեք։ Էй, հեռու գնացիք։ Ասեմ մեր վեշերը։ Եկեք էս կողմ։ Մայ, արի մոտ։ Ահա և Լյունեբուրգ քաղաքը իր շատ գեղեցիկ և աշք շոյող շենքերով։ Եվ այսպես ավարտվում է մեր մեկ շաբաթը Ֆրիդլանդում։ Իսկ Լյունեբուրգի և մեր նոր կացության մասին կպատմեմ հաջորդ վլոգում։ Շնորհակալություն, որ դիտեցիք մինչև վերջ։